Սիրելի մեր շատ գովելի եւ անկրկնելի Մկրտիչ Մուրազյանի անզուգական կատարումների ծափարությունները բարձր եւ իհարկե արդիցով տվելով պիտի սրտան շնորհավորեմ Մուրազյան եւ Գրիգորյան ընտանիքների ուրախությամբ անկեղծ ուրախացող մեր շատ սիրելի եւ իհարկե հարգարժան հարևանների ծափարությունները բոլոր հարևանների համար հրավիրում ենք բարարարական բարևում Նախ բարիերիքով սիրելի ժողովուրդ, ողջունում եմ բոլորիդ, Անանիա ջան, Մարիա ջան, ցանկանում ձեզ աջակցում, սեր։ Սիրելի ժողովուրդ, ես ուզում եմ Մարի Հակոբի Գերդաստանի համար երգել, բոլորիս համար, ու հրավիրում եմ սիրով, պարելու, գնացինք. Thank you.
Bye.